ես լավ գիտեմ, որ սիրուն չեմ։ Չունեմ ժպիտ հոլիվուդյան։ Չունեմ վերջին թույն iPhone-ից ոչ էլ հայացք կախարդական։ Ես ապրում եմ վարձով տան մեջ, խմում եմ սուրճ առավոտյան ու չեմ լողում փողերի մեջ, վաստակում եմ սովորական։ Ես չեմ վարում Mercedes Benz, չեմ նկարվում գովազներով ու ամեն օր ոտքով այսպես գնում գործի գալիս եմ տուն։ Ես էլ բոլոր մարդկանց նման ծիծաղում եմ, տխրում մեկ-մեկ, երբ կարոտում եմ, զանգում եմ ու գնում եմ ոչ թանկ մթերք, սխալվում եմ բոլորի պես, բոլորի պես եմ բարկանում, թաքցնում եմ բոլորի պես, բոլորի պես սուտ եմ խոսում։ Երբ տեսնում եմ, որ փողոցում փող եմ ուրում մուրացկանը, բնազդաբար շփոթվում եմ ու շոշափում իմ գրպանը։ Ընկերներս լավ տղեկ են, ամեն մեկը իր գործերին, հավաքվում ենք, երբ պարապ ենք տեղ ենք տալիս խորովածին։ Ես էլ ունեմ անցած ուղի, լավից վատից ապրած օրեր, ունեմ մտքեր, թե որ ստացվի, կարող եմ անել շատ լուրջ գործեր։ Հասկանում եմ, կատարյալ չեմ, չես երազել դու իմ մասին, բայց ինչ անեմ, որ սիրում եմ, էլ ինչ պատմեմ ես իմ մասին։ Դու ասում ես, չէ, կներես, քեզ չեմ տեսնում ես իմ կողքի, դու ուրիշ ես, ես ուրիշ եմ, գնա գտիր մեկ ուրիշի, ես ուզում եմ լավ ռեստորան, թանկ կահույքով սեփական տուն ու չեմ ուզում գնալ Սևան, հանգստանալ կուզեմ կղզում, լավ տղա ես, մի նեղացիր, դարն է հիմա այսպիսինը, աղջիկները մեր այս դարի քեզ նմանին, չէ, չեն սիրի։ Հիասթափված ես ասացի, գիտես ինչ կա աղջիկ ջան, ամեն մեկի սրտի չափով թող Աստված էլ իրեն տա, խոնարվեցի ու հեռացա, եկատումս սեփական, թանկ բազմոցից նստած հիմա խմեմ վիսկի շոտլանդական։ Փոքրիկ խաղ էր այս ամենը, ես սիրում եմ այսպես խաղան, այսպես հեշտ է իմանալ ով է արդար, ով անարդար։ Ես չեմ վարում Mercedes Benz, ես ընտրել եմ այլ մեքենա ու ապրում եմ վաղուց այսպես, չունեմ հոգսեր, ամեն ինչ կա։ Այդ աղջկան ես խաբեցի, ասում է, չէ, բոլորի պես, իսկ ունեցածս թաքցրեցի, կրկնում եմ, բոլորի պես, ծիծաղում եմ, տխրում մեկ-մեկ, կարոտում եմ բոլորի պես, այս նյութական սուտ աշխարում մարդիկ կույր են ոցերի պես, այսպիսին է դարը հիմա, նորմալները թշվառ են, այսպիսին է ճիշտը հիմա, սիրողները մեննակ են։ Ես կանգնում եմ երկու ոտքով ձեր մեղքերի սարի վրա ու թքում եմ շատ վերևից, 21-րդ դարի վրա։